Ադրբեջանցիները հողին են հավասարեցրել Արցախի Մարտունու շրջանի Սարգսաշեն գյուղը։ Արբանյակային պատկերները, որոնք այս պահին միակ ուղեցույցն են, թե ինչ է կատարվում Արցախում, ցույց են տվել, որ հայկական այս սիրուն գյուղից ոչինչ չի մնացել։ Սարգսաշենը իր տներով, փողոցներով, պատմական կառույցներով գրեթե հիմնովին ոչնչացվել է։ Ահազանգում է Հայկական լեռնաշխարհի մշակութային ժառանգության օմբուդսմենը։ Իր շրջակայքում կան շատ հետաքրքիր պատմական հուշարձան, օրինակ Ջաղադուզի ամրոցը, որը հենց գյուղի Գյունեդ թաղամասին կցված էր եւ այդ ըստ ուրեմն ուսումնասիրությունների այդ ամրոցը օրինակ թվագրվում էր Քրիստոսից առաջ առաջին դարից մինչև միջնադար։ Սարգսաշենը հայտնի է նաև իր խաչքարերով, պատմական ջրաղացներով, գերեզմանոցներով ու հուշարձաններով, բայց հիմա լուսանկարներին նայելիս տպավորություն է, թե այնտեղ ոչինչ էլ չի եղել։ Այսօր մենք կանգնած ենք ոչ միայն Սարգսաշենի, այլև ողջ Արցախի մշակութային ժառանգության կորուստի առջև։ Տասնյակ գյուղեր ու քաղաքներ են ավերվել ու ավերվում Արցախում։ Որոշները ամբողջությամբ, որոշներն էլ մասնակիորեն, ասում են Լեռնիկ Հովհաննիսյանն ու թվարկում. Շուշիի Լիսագորը, Հերոսական Քարինտակը, Հադրութի Մոխրենեսը, Մարիամաձորը, Ծամձորը, Թաղուտը էլ չկան։